Ամենօրյա մտորումներ։ Ռուբեն Տորեի։ Օր հոկտեմբերի 2։ Հաճելի զոհաբերությունը։ Աստծո համար երախտագիտությունը ավելի ընդունելի է, քան թանկարժեք զոհաբերությունները։ Մեզանից ոչ բոլորն են ունակ Աստծուն թանկարժեք նվերներ մատուցել, բայց մենք բոլորս կարող ենք նրան ավելի հաճելի զոհաբերություն մատուցել։ Դա անկեղծ և սրտանց երախտագիտությունն է։ Միակ արժեքը, որը Աստված տալիս է նվերին, հիմնված է այն շարժառիթի վրա, որը այն մղել է։ Մեկի թանկարժեք նվերը կարող է ընդունվել, մինչդեռ մեկ ուրիշի փոքրիկ նվերը կարող է մերժվել, կամ հակառակը։ Ամեն ինչ կախված է շարժառիթից։ Ես կգովեմ Աստծո անունը երգով և կփառաբանեմ նրան գովաբանությունով, և այս ավելի հաճելի կլինի Տիրոջը, քան պարարտ եզը, եղջյուրավորը և կճղակավորը։ Սաղմոս 69-րդ գլուխ 30-ից 31-րդ խոսքեր։